Պարոն Սիմոնյան, իդեպ նշեմ, որ հենց նոր հնչում էր այն օրհներգը, որը դուք այդպես ճանադրաբար փորձում էիք փոխել, ծայ միջայլոց։ Պարոն Սիմոնյան, որպես խորհրդարանի նիստեր վարող, դուք նախորդ նիստերում գերազանցել եք ձեր լիազորությունները և կամայականորեն կիրառել ազգային ժողովի կանոնակարգի դրույթները։ Հուսով եմ, որ հետ այսու այդպես չի լինի։ Ինչու եմ հուսով, քանի որ ենթադրվում է, որ այն օրերին ինչ պատճառներով լարված եք եղել, իսկ հիմա դատելով համացանցում առկա ձեր ու ձեր ընկերների Միկոնոսյան գերթանկարժեք հանգստի ու դիսկոտեկային ժամանցների կադրերից, լարվածությունն անցած պետք է լինի։ Իդեպ ուշագրավ է, որ պատերազմի զոհերի, անհետ կորածների ու գերիների հարազատների հետ հանդիպման ժամանակ դուք նշում էիք, որ շատ ծանր եք տանում այդ ամենը, գիշեր ցերեք մտածում եք միայն այդ մասին, բայց փաստորեն շատ բարձր տրամադրությամբ հանգիստ եք անցկացրել Հունաստանում որպես Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյա։